ադրբեջանահայության վերադարձը։ Ընդ որում որևէ կերպ հայելային համադրելի չէ Արցախի ժողովրդի վերադարձը Հայաստանից տեղահանված կամ տեղափոխված ադրբեջանցիների վերադարձի հետ, որը շահարկում են ադրբեջանական իշխանությունները եւ որով մեզ փորձում են վախեցնել Հայաստանի գործող իշխանությունները։ Իսկ գալով օրվա խորհրդին, Սումգայիթի հայության ցեղասպանությանը, հետագայում ընդհանրապես ադրբեջանահայության ցեղասպանությանը, ուղղակի բոլորս պետք է ընկալենք, որ սա ընդհանրապես հայ ժողովրդի ցեղասպանության ընդհանուր մեկ շղթայի, մեծ շղթայի մեկ օղակն է Սումգայիթի հայերի ցեղասպանությունը, որի գաղափարախոսական հիմքը հայատյացությունն է Թուրքիայում եւ թուրքական երկրներում, տվյալ պարագայում Ադրբեջանում, եւ հայ ժողովրդի ու հայոց պետականության ոչնչացման իրենց գաղափարախոսությունը, որը շարունակվում է, որի դրսևորումները մենք տեսնում ենք առ այսօր, այդ թվում ես ցավոք սրտի այստեղ եմ դրա պատճառով եւ ընդհանրապես ամբողջ Արցախի ժողովուրդը տեղահանվել է նույն ցեղասպանական քաղաքականության պատճառով։ Ուղղակի ցավալին այն է, որ մենք անտեսում ենք այս իրականությունը եւ բավարար ազգային ու պետական դիմադրողականություն չենք ցուցաբերում, որպեսզի առաջին հերթին կանխենք հետագա նմանատիպ օրինակների կրկնությունը արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ երկրորդը փորձենք արդարության միջոցով վերացնել գոնե որոշ չափով այս ցեղասպանական քաղաքականության հետևանքները։ Այս պարագայում